Մենք հաճախ ենք առաջվում այն խնդրի հետ, երբ տարբեր տնտեսվարողներ կաշկանդված են լինում մասնակցել պետության կողմից հայտարարված մրցույթներին, քանի որ կա այսպես կոչված երաշխիքի խոչընդոտը, իհարկե անհրաժեշտ է պետությանը երաշխիքներ, որպեսզի զերծ մնալ հավելյալ մեծ ռիսկերից, բայց մեզ թվով փոքր տնտեսվարողներ էլ դուրս են մնում մրցույթային պրոցեսներից։ Շնորհակալություն։ Արդյոք պատասխանի փող վարչապետ Տիգրան Ավինյանը, համեցեք պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն Համբարձումյան հարցի համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ վաղվա կառավարության նիստին մենք քննարկելու ենք հենց որակավորման ապահովման միջոցի ձեր բարձրաձայնած բանկային երաշխիքների չափականակի հարցը, և նաև քննարկելու ենք հնարավորինս լիկվիդայնության, ավել լիկվիդայնության ապահովման նաև մի փաթեթ, այդ նույն փաթեթում։ Ուզում եմ տեղեկացնել, որ նախագծով տվյալ նախատեսվում է Էկոնոմիկայի նախարարության և Ֆինանսների նախարարության ինտենսիվ աշխատանքի շնորհիվ նախատեսվում է, որ 100%-անոց բանկային երաշխիքի փոխարեն մինչև 25 միլիոն դրամ պայմանագրերի դեպքում կիրառվելու է 15%-անոց տուժանք, 25 միլիոնից մինչև 70 միլիոն դրամ պայմանագրերի դեպքում կիրառվելու է 15%-անոց բանկային երաշխիք կամ ապահովագրական ընկերության կողմից տրված երաշխավորություն, 70 միլիոն դրամ և ավելի պայմանագրերի դեպքում կիրառվելու է 30% բանկային երաշխիք այն ընկերությունները, որոնք որ ցուցակված ռեյտինգավորված կլինեն միջազգային խոշոր ռեյտինգային ընկերությունների կողմից, ինչպիսին է Moody's-ը, Fitch-ը կամ S&P-ն, և համահունչ ռիսկայնություն կունենան Հայաստանի Հանրապետության հետ, իրանք առհասարակ այս ընթացակարգով գնալու, այսինքն բանկային երաշխիք տրամադրելու կարիք չեն ունենալու, և ևս մեկ կարևոր փոփոխություն արդեն լիկվիդայնության խթանման հետ կապված, մենք այս տարվա պայմանագրերի կանխավճարների չափը դարձնում ենք մինչև 50%, այսինքն ընկերությունները հնարավորություն են ունենալու ստանալ մինչև 50% կանխավճարներ, որպեսզի ետ COVID-յան և ընդհանուր առմամբ տնտեսական ճգնաժամի տարում ևս մի խթան լինի ընկերությունների համար, ֆինանսական աջակցություն լինի և ֆինանսական ազատ միջոցներ ունենան տարվաշրջանառությունը ապահովելու համար։ Հաջորդ տարվանից թիվը ոնց որ փոխվում է, նվազում է մոտավորապես մինչև 30%-ա դառնում։